շուրջ 12 անգամ ավել կոռուպցիոն հանցագործություններով պետությանը պատճառված վնաս է բացահայտվել։ Դա համեմատում եմ 2017-ի հետ։ 17-ն իր հերթին բազմապատիկներով տարբերվում է 16-ից։ 15 անգամ ավել 18-ի համադրությամբ պետությանը պատճառած վնասի վերականգնում են ունեցել շուրջ 5 միլիարդ դրամի շրջանակներում։ Իսկ ընդհանուր պետությանը պատճառած վնասի մասով ևս մենք առիթ ունեցել ենք նաև մեր պաշտոնական կայքով հրապարակումներ ներկայացնելու, այսօր քննվող և քննված քրեական գործերով շուրջ 84 միլիարդ դրամի պետությանը պատճառված վնաս է բացահայտվել, որից շուրջ 27 միլիարդ դրամ հաստացի վերականգնում ունենք, մոտ 7 միլիարդ դրամ այսպես արգելադրված գույքով երաշխավորված է, հատկապես դրամական միջոցներով, և այս 84 միլիարդ դրամը դա այսպես քննության այս փուլում հրապարակվող թիվ է, որովհետև գործերի նախաքննության ընթացքում պարզվում է, որ ունեցել ենք դեպքեր, երբ որ ի սկզբանե հայտնի հանցագործության պատճառված վնասի չափը բազմապատկվել է, պարզվել է ավելի մեծ թիվ, իհարկե կարող ենք ունենալ նաև հակառակը, երբ որ քննության ընթացքում որպես հանցագործության պատճառված վնասի թիվ առավել նվազում այս առումով ունենանք։ Պետությանը պատճառած վնասի և հատկապես կոռուպցիոն հանցագործությունների այսպես բոլոր մեխանիզմներով արդյունավետության ապահովմանը մեծապես կնպաստի ներկայումս արդեն նախաձեռնված կառավարության կողմից ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի ընդունումը և դրա իրականացումը։ Թեև ամենատարբեր մեկնաբանություններն ստացավ այդ օրենքը, դիտարկվեց ինքը անձումային արդարադատության մաս, առանձին սուբյեկտներ փորձեցին դա նկարագրել որպես մարդու իրավունքների խախտում եւ այլն, բայց քանի որ դատախազությունը ներգրավված է այդ աշխատանքային խմբում, ես սա միանշանակ վստահեցնում եմ, առաջիկայում օրենքի նախագիծը կհասնի ձեր դատին, դուք ինքներդ էլ կտեսնեք, աշխատանքային խումբը այսպես տարը տարին համադրումներ է իրականացնում եվրոպական իրավունքի մոտեցումների հետ։ Եվրոպական դատարանի նախադեպերը այս առումով մասնավոր իրավունքի, սեփականության իրավունքի, բարձր երաշխիքների ապահովման իր կարգավորումները ուղենիշային են աշխատանքային խմբի համար։ Եվ ընդհանուր գաղափարը հետևյալն է. այն բոլոր դեպքերում, երբ որ քրեական արդարադատության ընթացքում մենք ունենք խոչընդոտներ, արգելքներ պետությանը պատճառված վնասի պարագայում, ստեղծենք մեխանիզմներ, որոնք դասական քաղաքացիական դատավարական մեխանիզմներ են, որոնցով հետապնդման հետապնդում իրականացնենք, այսպես պայմանական պարզ լեզվով ասեմ, ոչ թե անձի, այլ կոնկրետ ապօրինի ծագում ունեցող գույքի նկատմամբ։ Ես շատ կարևորում եմ կոռուպցիայի դեմ պայքարում գործոնները նշել, որտեղ տրամաբանական այդպիսի հարց է առաջանալու, թե ինչով էր պայմանավորված այդպիսի բազմապատիկներով արդյունքները։ Առաջին հերթին ես կշեշտադրեմ մեր քաղաքացու առավել նախաձեռնողականությունը, առավել հետևողականությունը։ Շուրջ 3 անգամ աճել են կոռուպցիոն հանցագործություններով քաղաքացիների կողմից ստացված հաղորդումները, զանգվածային լրատվամիջոցներում ներկայացված հաղորդումները։ Ավարտված 749 քրեական գործից մեղադրական եզրակացությամբ դատարան է ուղարկվել 151-ը, 2017-ին 148-ը։ Ասենք 126-ը ոչ արդարացման հիմքով կարճված գործերն են, 309-ը արդարացման հիմքով կարճված գործերն են։ Ասենք ստացվում է հանրությունը իր պարտքը կատարում է, բայց դատախազությունը շարունակում է գործել այնպես, ինչպես գործել է նախկինում, այսինքն նույն ցուցանիշն է։ Եվ 15 անգամ ավելի շատ պետությանը պատճառած վնաս է վերականգնվել։ Սա բայց նախաձեռնողական մեր ֆիքսած արդյունքները չեն, սա մեկ, մյուսը, այո, մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված գործերով այս նույն պատկերը չունենք, բայց կա նաև դրա բացատրությունը, որովհետև մենք առաջին իսկ օրվանից հայտարել ենք, որ հատկապես պետության նյութական վնաս պատճառած հանցագործությունների դեպքերով այս նույն քիչ առաջ մեր քննարկած 37 հոդվածը ակտիվորեն կկիրառվի, եթե պատճառված վնասները վերականգնվեն։ Այդե համադրեք ոչ արդարացման հիմքով վարույթների արժումներն ու հետապնդում չիրականացնելու դեպքերը, այստեղ կտեսնեք, թե որտեղ են այդ առելի հատվածը։ Մեկ, և մեղադրական եզրակայությամբ դատարան ուղարկած թվերի պակասի երկրորդ պատճառն էլ ակնհայտորեն այն է, որ խիստ ծանրաբեռնվածության պատճառով վարույթ իրականացնող մարմինները բազմաթիվ այդպիսի քրեական գործերի դեռևս վերջնական գնահատականներ չեն տվել։ Հանգարցյան, ես հասկանում եմ, որ թղթաբանությունը ավելացել է, բայց այս դեպքում հանրությանը թղթաբանությունը չի հետաքրքրում։ Հանրությանը հետաքրքրում է այն փաստը, որ
Տանես շարունակ, մարդիկ, պետական պաշտոն զբաղեցնելով, յուրացրել են, վատնել են պետական միջոցները, իսկ այսօր այդ մարդիկ այնուամենայնիվ խուսափում են պատասխանատվությունից։ Դուք ասում եք վնասի վերականգնում, այո, վնասի վերականգնում, գողացել է 100 միլիոն դրամ, 20-ի վերաբերյալ փաստաթղթերը կան, 20-ը վերականգնում եք, 20-ը դուք ունեք ապացույցները, 20-ը վերականգնում եք, ասում եք շնորհակալություն գնատում։ Այսինքն նույնիսկ դատական ակտ չի լինում, դատավճիռ չի լինում նրա որպես կոռուպցիոն բնույթի հանցագործություն կատարած անձ, լինում է կարճում։ Ես չեմ կարծում, թե հանրության պահանջը այս դեպքերով հստակ անձին ազատազրկման ձևով քրեական պատասխանատվության ենթարկելն է, նույնիսկ դատավճիռ կայացնելն է։ Իսկ եթե պատճառած վնասի 15 անգամ ավել վերականգնումը դուք համարում եք թղթաբանության ավելացում, ամեն մարդ իր յուրովի կարծիքն ունի, ինչ ասեմ։ Այն, որ մեր իրավապահ-համակարգը այլևս նոր իրողությունների պայմաններում է գործում, պիտի որ այս հաղորդումից մենք տեսնեինք, բայց ես այդ ամենը չտեսա։ Ես ընդամենը տեսա նախկինի պես թվերի վիճակագրության, այսպես ենք, համախմբում, որտեղ երբ որ նայում ենք ավելի տակերին, տեսնում ենք, որ համակարգը շարունակում է մնալ նույնպիսին, այսինքն դատախազություն ես նկատում ունեմ, շարունակում է մնալ նույնպիսին, ինչպիսին որ եղել է։ Ընդամենը ոչ միայն անձերը չեն փոխվում, այլ նաև անձերի գործելավը չփոխվում։ Մենք իհարկե իրավունք ունենք առավելագույնը պահանջել դատախազությունից եւ իրավունք ունենք առավելագույնը ստանալ, որովհետեւ ընդունված ասույթի համաձայն դատախազությունը պետության աչքն է եւ այդ աչքը պետք է անխափան գործի։ Բայց ես գուցե տարօրինակ լինի իմ ես ելույթը, ես չեմ կիսում պարոն Հովակիմյանի տեսակետը, որ կարելի է մի ամբողջ համակարգ տենց մի անգամից մի շարժումով ինչ-որ այնպիսի փոփոխություններ կատարեմ, որ իրականում այդ համակարգի ներդաշնակությունը կխախտվի։ Պարոն Հովակիմյան, ես եւ դուք մեր աշխատանքի ժամը ավարտվում է ժամը 6-ին, իսկ ոմանք ավելի շուտ են փախուստի դիմում աշխատավայրից, բայց դուք գիտեք, որ այսօր դատախազության համակարգում բոլոր դատախազները առավոտ 9-ից մինչև 3-ը 9-ը աշխատում են, եւ հանուն ճշմարտության եմ ասում, այդ աշխատանքի դիմաց ես չեմ հիմա որևէ մեկին մեղադրում, հանկարծ մեղադրյալ չփնտրեք իմ ասացի մեջ, բայց մարդիկ բացարձակ համահունչ չի իրանց կատարած աշխատանքի դիմաց իրանց ստացած աշխատավարձը։ Եթե որևէ մեկ այլ կարծիք ունի, ես պատրաստ եմ ամենաբարձր մի րոպե, սպասի, ես պատրաստ եմ բանավիճել ցանկացածի հետ, ով որ իմ ասացին կհակադրվի, եւ այդպես մի նախադասությամբ ամբողջ դատախազության համակարգի վրա ցեղ շապրտել, ասել, որ ամեն ինչ նույնն է մնացել, այդպես չի։ Բնական է ամեն գլխավոր դատախազ նոր շունչ պետք է բերի դատախազությանը, բայց այսօր մենք կանգնենք ասենք, որ ամեն ինչ նույնն է մնացել, դա այդպես չի, հարգելի պարոն Հովակիմյան։